Ինչպես է գնահատում ԱՆԻՖ-ի գործունեությունը եւ դերակատարումը բիզնեսի զարգացման գործում։ Դեռևս 2019 թվականին, երբ ԱՆԻՖ-ը հիմնադրվեց, բացի այն, որ մենք ենթադրում էինք, որ պետք է ունենանք ներդրումային հիմնադրամ, որը որ պետք է ներդրումներ իրականացնի ռազմավարական կարևոր ուղղություններում Հայաստանի Հանրապետության համար, ԱՆԻՖ-ի հիմքում նաև ներդրվել է այն սկզբունքը եւ այն առաքելությունը, որ յուրաքանչյուր ոլորտում ներդրումներ անելիս պետք է նոր չափորոշիչներ, նոր ստանդարտներ սահմանվի։ Եվ մասնավորապես այն ծրագրերը, որոնք որ իրականացնում է այսօր ԱՆԻՖ-ը, լիովին կարող եմ ասել, որ համապատասխանում են այն առաքելությանը, որի համար ինքը ստեղծված էր։ Այսինքն այն ներդրումային ծրագրերը, որոնք իրականացնում է ԱՆԻՖ-ը եւ ռազմավարական առումով են կարևոր Հայաստանի Հանրապետության համար, եւ որակական առումով նոր չափորոշիչներ եւ ստանդարտներ են ստեղծում համապատասխան ոլորտում։ Մասնավորապես, եթե խոսենք Fly Arna-ի մասին, ավիաընկերության մասին, որը ստեղծել ենք Air Arabia ընկերության հետ, դա նոր մշակույթ, նոր ստանդարտներ, նոր որակավորման մակարդակի մասնագետներ եւ այլն եւ այլն եւ այլն։ Եթե խոսենք Mazdar ընկերության հետ Արևային կայանից 200 մեգավատանոց տարածաշրջանում առաջին այդ մասշտաբի ծրագիրը, այդ ստանդարտներով մի ընկերության հետ, մի հիմնադրամի հետ, որը հարյուրավոր միլիարդավոր դոլարներ ներդրել է արդեն իսկ էներգետիկայի ոլորտում։ Hard Rock Cafe-ն, եթե ներկայացնեն կրկին համապատասխան իր ոլորտում, ելի նոր ստանդարտներ եւ չափորոշիչներ սահմանող, եւ բոլոր ծրագրերն են այդպիսին։ Այսինքն, մեր պահանջը ի սկզբանե ԱՆԻՖ-ից եղել է, որ բոլոր այն ներդրումները, որոնք որ պետք է իրականացվեն, պետք է նոր ворակ ապահովեն այդ ոլորտում, եւ ես հպարտորեն կարող եմ ասել, որ մենք այդ ճանապարհով, ԱՆԻՖ-ը այդ ճանապարհով գնում է եւ դեռ երկար ճանապարհ ունի գնալու։ Մեկ հարց թեմայից դուրս, պարոն Ավինյան, ինչպես է գնահատում այն խնդիրների լուծումը, որ հիմա տեղի ունենում Երևան քաղաքում, տրանսպորտ, աղբահանություն եւ այլն, եւ այս պայն երեք առաջնային խնդիրները, որոնց դուք մեծ առաջնահերթություն եք տալիս, որոնք են։ Երևան քաղաքում տեղի ունեցող փոփոխությունները այս բայդրությամբ հիմնականում մեծամասամբ կապված են շին բարեկարգման ոլորտի հետ։ Մենք ունենք մեծ խնդիր տրանսպորտում, մենք ունենք այդ խնդիրը արդեն տևական ժամանակ, որովհետև ավտոբուսների այն քանակը, որը որ սպասարկում է Երևան քաղաք, ուղղակի բավարար չէ Երևան քաղաքի բնակչության սպասարկման համար։ Եվ տրանսպորտի ոլորտում մենք ունենք նաև ձեռքբերումներ ավտոբուսների, մենք ունենք մի չափականակ չինական ավտոբուսների եւ իհարկե նոր որակյալ լավ գերմանական ավտոբուսներ ենք ներմուծելու, որոնց առաջին չափականակը 20 հատ առաջին շատ շուտով կլինեն Երևանում, բայց միայն ավտոբուսներով տրանսպորտի հարցը չի լուծվում։ Տրանսպորտի հարցը կարևոր մաս է միասնական տրանսպորտային ցանցը, միասնական տրանսպորտային վճարման համակարգը, մետրոյի հետ համադրումները, կանգառասրահները համապատասխան կանգառներում տեղադրված չվացուցակներով էլեկտրոնային, այսինքն սրանք կոմպոնենտներ են, որոնք որ միասնաբար նոր մեզ կբերեն տրանսպորտային ռեֆորմ, եւ իհարկե սա որոշակի ժամանակ մեզանից պահանջելու է, բայց ես վստահ եմ, որ ժամանակի ընթացքում մենք կարողանալու ենք իրականացնել այս ծավալը։ Իսկ մնացած բոլոր ոլորտների մասով հիմա շատ կենտրոնացած ենք նաեւ վարչական շրջաններում համապատասխան ծառայությունների որակի եւ մակարդակի վրա, որպեսզի չստացվի այնպես, որ Երևանը միայն կենտրոնն է, այլ նաեւ բոլոր վարչական շրջանները նույն ծավալի ծառայություններ պետք է մատուցեն քաղաքացիներին, երևանցիներին, եւ մենք փուլփուլ արդեն տեսանելի այդ մեր նպատակին հասնում ենք։ Պարոն Ավինյան, վերջերս խոսակցությունների առարկա դարձավ բավական լավ էլ գովազդվեց, ինչպես նաև նու չակերտավոր գովազդ հրապարակի այդ ապօրինի շինությունը, երբ որ համեցին, հա, հարց է առաջանում, թե ինչու մինչ այժմ այդ շինությունը այդտեղ էր, ինչու շուտ չէր արվել։ Իհարկե գովելի է, երբ որ այդպիսի շինությունները հանում են, բայց ինչու էր մինչ այժմ այդտեղ։ Այդ հարցի պատասխանը շատ պարզ է, կարող եմ ասել, դա այսպես ասած կամքի, բավարար կամքի եւ նաեւ իրավական հնարամտության հարցեր, որը որ մենք մեր գործընկերների հետ, մասնավորապես պետ գույքի,
մեր գործընկերների եւ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել Պետգույքի նախագահին Արնակի Նավետիսյան, նաեւ կրթության գիտության եւ մշակույթի նախարարությանը համագործակցության համար եւ սա ընդհանուր Երևան քաղաքը նմանատիպ կրպակներից ազատելու ծրագրի շրջանակում գտնվող եւս մի կրպակ էր, որը որ իրականում ուղղակի աչքի փուշ էր դարձել մարդկանց համար, մեր բոլորիս համար, բայց սա մի ընդհանուր process-ի ընդամենը մեկ քայլ էր։ Ու վերջին հարց, ինչպես է գնահատում 3 տեղ ունեցած Եվրատեսիլը ընդհանուր առմամբ ու ըստ ձեզ փարատվեցին այն բոլոր, այսպես ասած, դժգոհությունները կապված կառավարության շենքի այդ ծակերի հետ, որոնք նաև արվել էին ինչ-որ չափով, քանի որ Հայաստանը ընդունում էր Եվրատեսիլ 2022-ը պետք էր գեղեցիկ լինել։ Ես այստեղ մի ճշգրտում կանեմ, քաղաքի լուսավորությունը Եվրատեսիլի հետ կապ չունի։ Քաղաքի անկախ նրանից, թե Եվրատեսիլի բացումը այդտեղ լիներ թե չէ, դա լինելու էր։ Այո, քաղաքում իրականացված լուսավորությունը իրականացվել էր Երևանցիների համար եւ շարունակվելու է ամեն տարի իրականացվել եւ նորանոր համալրումներ է ունենալու եւ վստահաբար կարող եմ ասել, որ այն տրամադրությունը, որը որ մենք որը որ երևանցիները ստանում են ոչ միայն լուսավորությունից, այլ նաև այն բոլոր միջոցառումներից, որոնք որ կապված են ամանորյա մեր տոնակատարությունների հետ, մենք բոլորս դրա կարիքը ունենք, մեր երեխաները դրա կարիքը ունեն, եւ ես հուսով եմ, որ դա գնահատվել է։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։